տեսեք, ես մենք երեկ երեկոն կախել ենք զանավեսկեր, որ փակվի մեր դռները։ Որովհետև ես նկատեցի, որ այն հեռվից մեզի տեսնում են ու սենց ձեռքով են անում։ Այ մամա ջան, էսի սենց ծածկեցինք։ Հա, այսօր մեզ սպասվում է շատ հետաքրքիր օր։ Հիմա հաց եմ ուզում պատրաստեմ, երեխեքին, երեխեքի հետ հաց ուտենք և Դավիթին տանում եմ անգլերենի։ Այսօր շատ հետաքրքիր օր ա մեր օր լինելու։ Մենք բերելու ենք տուն թազա անդամ։ Մենք 2 ամիս առաջ պայմանավորվել ենք, որ բերելու ենք տուն շունիկ, և այդ օրը եկել է, այսօր է այդ օրը։ Հա, բայց սկզբից մենք պետք է առնենք իրա համար ինչ-որ ամաններ, որ ինքը հաց ուտի, շամպուն, վիտամիններ, ուտելիք, կորմ, տեղաշոր պետք է փոքրիկ առնել, որ անկյունը արդեն կա իր անկյունում, ինքը քնելու է։ Եթե ձեզ հետաքրքիր է, մնացեք իմ հետ և կտեսնեք, թե մեր մոտ ինչ թազա տան անդամ է լինելու։ Մենք այսօր շատ էինք ուզում, շատ էինք սպասում։ Դրա համար եղեք իմ հետ, գնացինք։ Այնա տղեկ արդեն հելել են քնից, ուզում են հաց ուտեն։ Հեսա հելնում եմ սարքեմ։ Բարի լույս այս աշխարհ, բարի լույս։ Լավ։ Հիմա քննարկում ենք մեր պլանները, թե ինչ-ինչից հետո ենք անել։ Ուրեմն Դավիթին տանում ենք դասի, մենք եթում ենք խանութ առնենք շունի համար, շունիկի համար ամեն ինչ, ինչ որ պետք է իր համար։ Բաշել է, պլեդ, խաղալիք, զուբնոյ պաստա, զուբնոյ պաստա, շյոտկա, շամպուն, ուտելիքը, կորմը արդեն պատվիրել ենք, մեզի կտա այդ կնիկը։ Ատամների համար որ կրծի։ Հա, ատամների որ հասմիկի կոշտերը չուտի։ Հա, ես վախենում եմ։ Ես վախենում եմ, որ չկրծի մեր վեշերը։ Լավ դե։ Նախօրոք չենք անհանգստանում, всё по мере поступления։ Կկրծի, կնեղվենք այդ վաղ։ Հիմա չեմ նեղվի։ Օ, կլաս։ Էսի բարձր է, չէ՞, իր համար հələ այս։ Ապա պետք է իջեցնել կարելի է, նայ։ Հա։ Էսա սենց է, փոքրիկ։ Հեսա էսի վերցնեմ, հա, էսա։ Կոստեչկա պետք է անել։ Անեսը անհամբեր սպասում է։ Վերցրել է գինի, կոնֆետներ, որ տանք, հա։ Դավիթն էլ անհամբեր սպասում է իր շունիկին։ Իրա չէ, մեր շունիկին։ Ես էլ իհարկե։ Ой, да, да. Давай. О, божечко, какие красивые. Это вам, держите вот это. Да, держите. Наш презент. Да, І гроші давай. Да, гроші там почекай. Боже мій, який красавчик. Ռենա սովորալու խոսալու։ Ոնց է նայում մեզ, ասում է սով են դա։ Հա։ Ինչ սիրուն գույն է, բայց Ստեփան, սերի։ Այսօր սոխտարան։ Շատ են անում։ Իրա մաման արդեն տկտկում էր, լացում էր, որ տանում է շունիկներին, հա։ Գոտակ այսօր։ Հա, մամայի մոտից տարան քեզի։ Լացնում է, Հասմիկ։ Հա։ Պրիկին, լացնում է։ Ոյ, մամա ջան, մենք քեզ լավ կնայենք, շունիկ, մամա ջանիկի։ Լացնում ես, արցունքները մոտ են եկել։ Արցունքները եկել։ Շիշիկ չի անի, էսա տակ։ Մի վախեցի, մի վախեցի, շունիկ, լավիկ, լտես լավ, լտես։ Նա արցունքներ ա գալի։ Դավիթը տես տանի պրագուլկի քեզի, պարկ կտանի։ Ահա Դավիթ։ Այնտեղ։ Ջանգո, он свободный։ Ջանը, ջան։ Սպասի, սպասի։ Արա, լավ, արա։ Адиана, տուր подушку։ Տուր, տուր, подушки վերցրա։ Փակի դուռը։ Да скоро до августа. Հա, իրան պետք է շատ։ Ինչքան ուզում է։ Այս։ Քուշ, քուշ, քուշ։ Էնի ջուրը։ Բռնես Սա ինքը կուշտ է։ Այդտեղ դնենք։ Վավա, դու չէ։ Սա շատ է։ Обновка քեզի։ Շունիկ։ Powerbank-ը միացրած է, հա։ Արտուր, քո նման ա տոշնի, լնդեն ա, սեռի ա, սեռի ա շորը։ На щекотка. Купи. Редкий экземпляр. Նսազում եմ ես մեր տանը, նայ։ Հայ։ Օլի։ Ձե նայ, սա։ Լապը, նայ, լապեր ունի, մամ, այսինքն էս ինչքան ա ինքը։ Ինքը մի ամս, մի երկու ամսական է։ Ինքը քնեց է։ Ստեփան իրան բանա կինո է դրել։ Ստեփան, դու ձերես առնում։ Չարուկ էլի, ուժեղ է, դինոզավրի մասն։ Ստեփան, արի, այդքան կոֆե խմել։ Արի։ Իրան տար, իրա թե աշոր է, ինքը։ Չէ, իրա թե աշոր տար։ Մաման ես ո՞ր ջանցնում։ Սեղան ենք փռել, ես հենց նոր էկլերներ թխեցի, հենց նոր։ Так։ Ստեփան շունիկին բերում աստեղ քինի։ Համով էկլերներ, ես եմ սարքել։ Ճամփին։ Ճամփին, ճամփին արագ էկլեր սարքեցի։ Ջանգո մոդուս է։ Ալա, այս ինչքան բան է մեջը։ Դրան լուսրել։ Ալի սրա վրա քսեք։ Փրկի, փրկի բադին, շուշուտ։ Победа. Наоборот, да։ Լիտած չի անում։ Ինքը լիտած անում է։ Ում գրպին է մաշինը, քու։ Իմ։ Համար ես Ջնգո, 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 ջնգո։ Так, մի քանի տեղ պիլոնկա ենք դրել, որ ինքը ստեղ անի։ Այդ կապակցությամբ, որ մենք մեր ընտանիքը ավելացել է, ես ուզում եմ դուխովկեն դնեմ միս, կարտոշկա ու նստենք ընտանիքով, ոնց կլինի հայերեն ужин։ Հա, նստենք, զրուցենք, անունը ընտրենք։ Գուշակեք, թե ինչ անուն ենք մենք իրան դրել։ Ուրեմն առաջի անունը Լեո, երկրորդը Ջանգո, երրորդը Մանուել։ Գուշակեք, թե ինչ անուն ենք մենք ընտրել։ Հաշվում եմ մինչև 10, ու հետո ասում եմ մենք ինչ ենք ընտրել։ Так, մինչև այդ կտրենք մսերը, այս միսիկները։ Ուրեմն, մենք ընտրել ենք ինչ անուն, Ստեփան։ Ջանգո։ Ջանգո։ Ստեփան արդեն շուտվանից է ընտրել այդ անունը, որոշել եմ, որ Ջանգո, ուրեմն Ջանգո։ Պապա, դե ինչ կասեր, կասեր, տղա ջան, վերցրել ես քեզ շուն, հա։ Հա, բա, հնական է։ Ոնց շատ շատ տարիներ շնա շուն չկար մեր մոտ։ Հազիվ վերցրեցի շուն։ Նայ լացնում է նայ արցունքներ։ Հա, լացում է։ Հա, բաց է եղել նայ։ Մի լաց, մենք քեզ լավ ենք նայելու, մենք քեզ սիրելու ենք։ Ինքը ուրախության համար է կարող արցունքներ տալ։ Наконец-то так պոլը։ Մրցում էր են ընտանիք։ Նեղացնում է քեզ։ Ուտելիքը չի ուտում։ Մեր միսը պատրաստ է, հավեսով ժարիտ ա եղել, հələ տեսեք, վաու, կլաս։ Հələ որ չեմ հանում, սպասում ենք հյուրերին, սենց ափսեի մեջ, մենք սիրում ենք սենց ափսեներ, սենց ափսեի մեջ կդնեմ ու կդնենք սեղանին, թթուները և մեր սկրոմնի սեղանը։ Մենք հրավիրեցինք հարևաններին, մենք խոսք ենք տվել, երբ տեղափոխվենք, մենք իրենց կհրավիրենք, որ միասին զրուցենք, շփվենք, մոտիկանանք, չգիտեմ։ Դե ինչ, այսօր այսքանը, շնորհակալություն, որ իմ հետ եք և ես իմ երջանկությունը կիսեցի ձեր հետ։ Հետո ցույց կտամ, թե ոնց է մեր պուճուրիկ շունիկը մեծանում։ Իմ հավատը մինչև հիմա չի գալիս, որ մենք ունենք շունիկ, չգիտեմ, հավատը չի գալիս և շատ ուրախ ենք, մենք շատ-շատ ուրախ ենք։ Не попугай. Մի կպեք իրան, ասի մեր եղբայր։